Ağzını burnunu atsın. Meracan dedi Aleksandr'ın ve Katmanç. Ortes Katmanç'ın uçuz. Tanrı Tanrı'ya Katmanç'ın uçuz. Uçuz varsın. Biraz bir Katmanç'ın uçuz. Akepte Anaspat. Biraz bir yararken 5 milyon para lira. Katmanç'ın uçuz nereye? Katmanç. Katabarakan oyuncu kurma kapanma ücretleri Yağlı ilgin patsakaylı bakım 200 masalı zorunda Koko Fengu Hinker veya Asteri Hinker Mehano Tata Fazıl Koplitz Tamam, pastır, pastır, bir kasut ötürür Şanlar için patrozun katlara Erik abi senin katlanın da bas katlanmanın ücretsinin nasıl batırsan bu yapıyorlar Herhalde ki kovunun insan bir kuruşu ve bay bir kuruşu ve artayıkları da var ki kızmadan kuruyuz kısaca. Aslında da sevgi kalmışlarının katman dağlar ve kız patlamı gösterdiği sıkta bir kral zikman şarkıdır. Yani böyle çektör de sorularda fazla kovun etkisinin altı veren ayman olukta ve ayıttı bu. Aysa'dan aldıktan kral ve kaldıran hepebapes Aysa kurumu yedir sağışkı yardımın ayı dağlarakan yazdıysan aynı fotokulsuna doğru. Erik Aleksandr'ın katman ve kız patlamının gösterdiği Ömer ve Cemil Detkun Kağlan'ı müştahatakan bağlısını kazandı. Atakan ve yastık olursan şu cemaatleri muayene edip kapatsız ayrı trankayın kapatan mücözlerine götürdük. Ne gayet? Vakti yatan aslında muhamdik olmayız ya. Aşağı yukarı ötenç aydan da mantı borçluyum da atılan bir insanlığı. Vakti yatan aslında muhamdik edip ama meradan tutu onu götürdüm. Ve bu müştahatakan bağlısın. Erik Aleksandr'ın katan mücözlerine kapatsız ayrı trankayın kapatan mücözlerine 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 Patrojan dataran ինչպես ֆինալը Ալսա Կալասանյան բարակային արձակում եւս ես դինամիկ հաստատի արդյունքը որը դեր չի ցանկանում դատարանն առանց եւս անկողության ինչ որության որ նախորդի դատական ինստիտուտացիոն դնանքը անկողային համոզմունքին են որ ին կողմից դինամիկ հաստատի վերաբերյալ խորը վերջինները ներկայացնելու այսպիսի դատարանի կողմից կատարելու կարևոր չէ Ինավոր կասկածի ապկայությունը հաստատելու տեղերը տեսանկյունից դատարանը կարող է դիտվել որպես կողմնակալ կողմերից որևէ մեկի նկատմամբ, այսինքն այն պայմաններում ենթադրաբար եթե դատարանը նման վերլուծություններ ընդունի եւ իր կողմից կայացող դատական ակտում հաստատված համարի այս փուլում Էրիկ Ալեքսանյանի կողմից առևտուրդ անցան կատարել ինավոր կասկածի ապկայությունը, ապա մեղադրանքի կողմի ամուսնու դատը դիտարկվի որպես անխախտ վերաբերում մեղադրանքի կողմի նկատմամբ հակառակ պայմաններում մեղադրանքի կողմը դատը կարող է դիտարկել որպես անխախտ վերաբերում պաշտպանության կողմի նկատմամբ հետևաբար պաշտպանության դատարան գտնում է որ այս փուլում անվազն առևտրության մակարդակում ենք պետք է խոսենք Էրիկ Ալեքսանդրի կողմից ընդհանրապես հանցան կատարելու վերաբերյալ ունավոր կասկածի արկայության հանդամանքի մասին եւ գտնում են որ նախ մեղադրական եզրակացությունը հաստատելու ապագործնստերության քննության դնելու համար ապագործություն դատարանը պարգելու հաստել այնուհետև նախագահ դատավորի կողմից հարում ստանձնելու և նախական դատավորի ուսումը նշանակելու մասին որոշում կայացնելու հաստել ինքնին հաղթարում են այդ շեմը և առևտրության մակարդակում պետք է հաստատված համարել պարոն Էրիկ Ալեքսանդրյանի մեսաժով առևտրության հանցագործություն հանցագործելու հնարավոր կասկածի արկայությունը Պատմական դատարանը այս պատճառաբանությամբ առավելապես կներկայացնեմ կալանքի փոփոխման հիմքերը իրավաճապության նպատակներին անդրադարձ կկատարեմ եւ նաեւ դիրքորոշումը տեքստային տարբերակով է կներկայացնեմ նաեւ տեքստային տարբերակով Պատմական դատարանը մարդու իրավունքները կարգավորելու համար որ ասեցի կներկայացնեմ նախորդ դեպքում եւս մեղադրական Ասին դատարանը ճանաչում է դատարանի աշխատակիցները գործով հարցակնված նկարներ կան դատական ինստիտուտի դահլիճում այո արդեն դա ներկայանալ
Հաստաբանների պալատի անդամ հաստաբան Ջիրայեվը։ Ջիրայեվ Հարագյուզը։
Հնարավոր է խոչընդոտի քննության ընթացքի մասնակցող անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու ճանապարհով։ Եվրոպական դատարանն իր վերոնշյալ որոշմամբ համաձայնվել է Հայաստանի դատական անձանների հետևությունների հետ, նշելով. Դատարանը երկնում է, որ դիմողի կանանքի տակ պահելու հիմնական պատճառաբանություններից մեկը, որ ներկայացրել են ազգային դատարանները, եղել է նրա կողմից արդարադատությանը միջամտելու հավանականությունը։ Առկա եղել վտանգ, որ ազատության մեջ լինելու պարագայում նա կմիջամտի քննության, հաշվի առնելու իր նախկին աշխատանքը ոստիկանությունում և այն, որ նա մեղադրվել է իր նախկին ծառայողական գործունեության հետ սերտ կապված անձնագործություն կատարելու մեջ, այսինքն ազգային դատարանները կարող էին հիմնավոր կերպով անհրաժեշտ համարել նրա կալանքի տակ պահելը։ Մեջբերված նախադեպային որոշումների համատեքստում քննարկելով Էրիկ Ալեքսանյան նկատմամբ որպես հավանական միջոց ընդգրկված գրավի և բացակայի արգելքի հիմնավորվածությունը, հարկ է փաստել, որ գործի քննության ներկայիս դատավարական իրադրության պայմանավորված դրանք չեն կարող գործուն միջոցներ հանդիսանալ մեղադրյալի պատճաշ վարկակից ապահովելու համար։ Նման եզրակացությունը հիմնված է քրեական գործում արդը մի շարք փաստական տվյալների վրա, մասնավորապես քրեական գործում արկա փաստական տվյալների համաձայն Էրիկ Ալեքսանյանը ընդգծված հետևողականությամբ ենթադրյալ միջոցներ է ձեռնարկել իր պաշտպանյան Սերգեյ Երիկոյանի նկատմամբ որպես հավանման միջոց կիրառված կալանքը գրավող փոխարինելու միջնորդությունն իր համար նախընտրելի պաշտոնական անձին դատարարուսակ Ալեքսանյանին ակնդրվելու ուղղությամբ, համոզված լինելով դրա բավարարման վերաբերյալ որոշում կայացնելու մեջ, ինչն ինքն խոսում է մեղսագրվող արևմուտք առաքի անհրաժեշտ բարձր վտանգավորության մասին։ Ամրապնդված անձավոր նպատակի և ենթադրյալ հանցանքը հնարավորինս զուգակցված ձևանակներով կապելու Էրիկ Ալեքսանյանի դիտավորության մասին են խոսում նաև դատավոր Ալեքսանյանի հետ զուգակցված ձևանակով համացանցային ավելացնելու արտահայտելու միջնորդությունները հենց նրա արտահայտության օրերին ներկայացնելու միջնորդություններում արհեստական հիմքեր ներառելու փաստը, որոնք մի կողմից հանցավոր մտադրության իրականացման աստիճանի, մյուս կողմից ենթադրյալ հանցավոր առարկի համայն վտանգավորության աստիճանի կարևոր ցուցիչներ են։ Կարևոր ցուցիչ է նաև այն հանգամանքը, որ Էրիկ Ալեքսանյանը Արուսյակ Ալեքսանյանի հետ միասին ենթադրաբար ջանքեր է գործադրել տարբեր ուղիներով հասնելու Սերգեյ Գրիգորյանի նկատմամբ ընտրված պահպանման միջոցի փոփոխմանը, ինչը որժամիտ ենթադրության տեղիք է տալիս, այն որ շարժ հետևողական միջոցներ ձեռնարկելու պատրաստակամություն է ունենալու իր իսկ նկատմամբ կալանքը որպես պահպանման միջոց չընտրելու կամ քննությունից խուսափելու հարցում։ Հետևաբար առկա տվյալները վկայում են, որ Էրիկ Ալեքսանյանը տևական ժամանակ շուրջ 20 օր միջոցներ է ձեռնարկել հանցավոր նպատակին հասնելու համար, ուստի դրանք հիմնավոր կասված են առաջկաշում այն մասին, որ վերոնշյալ գործողությունները եղել են փոխկապակցված, նախապես հստակ պլանավորված և ուղղված են եղել մեկ հանցավոր նպատակի իրագործմանը՝ մեղադրյալ Սերգեյ Գրիգորյանի համար բարենպաստ հետևանքներ առաջացնելու։ Բացի այդ, քրեական գործի նախաքննության փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Էրիկ Ալեքսանյանը Սերգեյ Գրիգորյանի պաշտպանությունը ստանձնել է պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջի խախտման իշխանական հիազորություններ իրականացնող պաշտոնական անձի միջնորդության և երաշխավորության, որպեսզի հանգամանքը ևս կարևոր նշանակություն ունի մեղադրյալների նախնական հանցավոր դիտավորության առկայությունը հաստատելու տեսանկյունից։ Վերոգրյալի համատեքստում հարկ է անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ Էրիկ Ալեքսանյանն ունի քրեական արդարադատության ոլորտում նեղ մասնագիտական գիտելիքներ և անհրաժեշտ փորձառություն, հետևաբար քրեական գործող հիմնական դարուսումները, ապացույցների հետազոտումը դեռևս սկսված չլինելու, վերնշված հանգամանքների և դրանց փոխկապակցվածության, նախնական պլանավորվածության մասին վկայող տեղեկություններ ունեցող անձանց դատարանում հարցաքննված չլինելու պայմաններում, վերջինս օգտագործելով մասնագիտական գործունեության արդյունքում ստեղծած սոցիալական կապերը ասրակության տարբեր ներկայացուցիչների հետ, կարող է չկատարել քրեական դատավարության ռեզիկով իր վերաբերված քրեական վարույթին չխոչընդոտելու, այդ թվում ապացուցման գործընթացին ապօրինի չմիջամտելու պարտականությունը, դատարանում դեռևս չարձակված անձ վրա անհիմնական ազդեցություն գործադրելու ճանապարհով։ Նույն փաստերը հավասարապես վկայում են այն մասին, որ Էրիկ Ալեքսանյանը մնալով ազատության մեջ ողջամտորեն կարող է վարույթի մասնավոր մասնակիցների վրա ապօրինի ազդեցություն գործադրելու ուղղված ուղղակի կամ միջնորդագրված գործընթացներ սկսելով դատավարության մասնակիցների լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու եղանակով կատարել նոր հանցավոր առարկ։ Հիմք ընդունելով ենթադրյալ հանցանքի կատարման մեջ Էրիկ Ալեքսանյանի ակտիվ դերակատարությունը,
Անցանքի կատարման մեխանիզմը շատ մահ եւ անխոշնդոտ իրականացման ուղղությամբ վերջինս կողմից ստորագրված ճանկերը անցավոր նպատակին ամեն գնով հասնելու մաղումը, ինչպես նաեւ նրան վերաբերող առարկի ծանրության ու հանրային վտանգավորության բարձր աստիճանը, Էրիկ Ալեքսանյանի Ուկրաինայի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու եւ այդ փաստով պայմանավորված արտերկրում կայուն սոցիալական կապերի ներառում հանգամանքը, վերջին 3 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունից տարբերաբար 31 անգամ ներկնելու հանգամանքը, ինչն այդ հաստական տվյալների հետ իական նշանակություն ունի մեղադրյալի հետագա վարկանիցը կանխողոշելու հարցում, հետևաբար հիշյալ տվյալների հետ իրական պետության վերաբերյալ գործող որոշման ծրագրի դրամանի կողմից արտահայտված իրավական որոշման համատեքստում համակցության մեջ գնահատելիս, թույլ է տալիս պնդել, որ արդեն այդ հիմնավոր կասկած, որ ազատության մեջ մնալու դեպքում Էրիկ Ալեքսանյանը կարող է դիմել պատուստի. Իմ գրքունելով վերով գրյալը գծում եմ, որ Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ որպես խաղաղման միջոց կիրառված գրավը եւ բացակայելու արդեն իրավաչափ չէ, նրանք իզորում չեն քրեական գործի տարբերության ընթացքում ապահովել նրա պատշաճ վարկանիցը, հետևաբար դրանք ենթակայ են փոփոխման, իսկ որպես խաղաղման պիտանի միջոց քրեական գործի քննության ներկայքում կարող է անհասանալ կառավարը։ Ելնելով վերոբիլյալի ձևակերպելով Հայաստանի Հանրապետության քրեական ռազմավարության օրենսգրքի 39-րդ (17)-րդ (19)-րդ և 3/16 (20)-ով, միշտորեն փոփոխել ներադրյալ Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ որպես խաղաղման միջոց կիրառված գերավը եւ բացակայելու արդյունքը, նրա նկատմամբ որպես խաղաղման միջոց կիրառել կառավարը 3 ամիս ժամկետով։ Պատահական դատարան ցանկանային նաեւ մեկ հարցի եւս անդրադառնալ, որի անհրաժեշտություն է ստիս առաջացել է մեր երկար արտականիստի զարգացումներից, մասնավորապես խոսքս քրական դատավարության օրենսգրքի 121-րդ բարձով նախատեսված կարգավորումների մասին է, պաշտպանության կողմը 3 նաև մատանշեց վերակնույն քրական դատարանի մեկ որոշում կայացված մտակերական գործով, հիմքում ինչպես այդ անդրամանքների, որը դրել էր նաև նշած իրավական կարգավորումը։ Մի հարց մինչև հրավերաբերյալ դիտքում այդ քրեական դատավարության օրենսգրքի 121-րդ ուղղացի են կապված, ինչ որ ցանկանում եք հայտնել, քիչ առաջ ներկայացված ձեր խոսքի համատեքստում եք ուզում ներկայացնել, ես ինձ Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ իրավաբանական խաղաղման միջոցները փոխել եւ կանանքի արելու համատեքստում եք ցանկանում այդ մասին նշել, թե ընդհանրապես միանշանակ Էրիկ Ալեքսանյանի խաղաղամիջոցի համատեքստում, քանի որ քննարկված հարցակապակցությամբ այլևս ձերբակ կմնամ կարծիք արտադրելուց, հաշվի առնելու, որ այս պայմանները Էրիկ Ալեքսանյանի խաղաղամիջոցի փոփոխման հարցն է քննարկվում եւ ողջամիտ է իմ այն ենթադրությունը, որ պաշտպանության կողմը ԳԻԹԻԲՍ այնի այլոմը կատարելուց իրավական խաղաղությանը, եթե դատան արջի համար կարող այսքան ձերբակ մնալ նաեւ նման դիսկորշում արդյունք, սակայն այնուամենայնիվ ցանկանալու եմ որոշումը հայտնել, պատվաժան դատարան աշխատելով դատարան ձեզ հարց ուղղեց, հարցը հստակ, եթե վերաբերում է քիչ առաջ ներկայացված ձեր միջնորդությանը, կարող եք ներկայացնել, եթե դրան վերաբերելի չէ այդ մասին խոսում եք երեք ունեցած քննարկումների համատեքստում, ապա այդ կտրվածքով դատարան թույլ չի տալիս մասին։ Ոչ, պատվաժան դատարան երեք տեղի ունեցած դատական իստին չի վերաբերում, վերաբերում է Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ միջոցի արդյունք նախմանը եւ այն ողջամիտ ենթադրությունը, որ պաշտպանության կողմը կարողում արտանշել նաեւ իրական դատավարության օրենսգրքի հիշյալ կարգավորումը։ Պատվաժան դատարանը նշված օրվանցի կարգավորումը, նշված օրվանցով նախատեսված կարգավորման դրամատրամությունը հասկանալու համար ես պետք է ուղղեմ կատարեմ նախորդ իրական դատավարության օրենսգրքին, 1991-ից իրական դատավարության օրենսգրքին, մասնավորապես 285-րդ պատի 6-րդ մասին, որով համանման իրավակարգավորում են նախատեսված եւ իմ խորին համոզմամբ որ այս դիրը նման իրավակարգավորում նախատեսելով փորձել էր ձեռնպահը, փորձել էր արգելել, այսպես ասած, եւ բացառել այն իրավիճակները, եւ դատականացնող մարմինը դատապարտության միևնույն փուլում կարող է որոշակի քննարկումներ դրսևորել նույն անձի նկատմամբ, նույն մեղադրանքով եւ նույն հաստական անդամանքների արդարությամբ միջնորդություն ներկայացնելու ձևով, մասնավորապես ինչին է խոսքս վերաբերում։ Իմ խորին համոզմամբ իրավակարգավորումը նախատեսված է այն պատճառաբանության, որ ենթադրենք միջդատական վարույթում միևնույն մեղադրանքով վարում իրականացնել
միջը նույն հաստակազմով մեկից ավելի միջնորդություններ ներկայացնելու օրենսդրական հնարավորություն չունենա։ Որպեսզի օրենսդրական հնարավորություն այս, ինչպես նաև նախորդ քրեական լատավարության օրենսդրքով մի քանի այլ միջնորդությունների դեպքում այնուամենայնիվ արդյունականացնող մարմինը ունի։ Ես գտնում եմ, որ լատավարական իրադրության փոփոխման պայմաններում այն դեպքում, երբ որ բարոյի իրականացնող մարմինը փոփոխվել, այսինքն բարոյի իրականացնող է համաստանում ոչ թե նախաքննական մարմինն այլ լատարանը, ինքն է իրավասու որոշում կայացնում իր բարոյի դեպքում իրական գործող ներադրյալի նկատմամբ պահպանման միջոցի պիտանիության հարցը։ Հակառակ պետքաբանման պարագայում վտանգի տակ է դրվելու բարոյի իրականացնող դատարանի ներքին անկախությունը, ինչ իմաստով, որ հասկանալով իր բարիքում գտնվող քրեական գործով Մեղադյանի կողմից հնարավոր ոչ պատշաճ վարկագիծ դրսևորելու ռիսկայունությունը և համոզմունք ունենալով, որ դա հնարավոր է կանխել այս կամ այն խափանման միջոցի կիրառման, փաստացի ձևականորեն մեկնաբանելու հիշի իրավակարգավորումը պետք է ձևակերպում մնա խափանման միջոցի հարցը քննարկելուց, ինչը նորից են կրկնում իմ խորին համոզման հակասում է հենց դատարանի ներքին անկախության սկզբունքին։ Հետևապես գտնում եմ, որ այս դեպքի նկատմամբ քրեական դատավարության օրենսգրքի 121-րդ նվազը կիրառելի չէ և այն չի կարող ընդունվել։ Եթե հարցեր ունի, խնդրեմ պատասխանել դատարանին։ Երիկ Ալեքսանյանի բարգավիճակի բնութագրման համար, որպես տարբեր բարեմոշություն, բայց դատարանի դատմամբ կարևորում ենք մեկ այն, որ նա Սերգեյ Գրիգորյանի պաշտպանությունը ստանձնել էր պաշտպանատար անձի, այսպես ասած, մոտորով։ Այն, եթե գտնում ենք, ոչ եթե գտնում ենք, դատարանը ձերբակ է մտա վերաբերյալ գնահատականություն, բայց ձեր գնահատմամբ, եթե դա չի բխում հաստատավորության մասին, օրինական դատարանը ով նախատեսված բյուջեից, արդյոք վարդիականացնող մարմին է կամ միջդատական վարորդում գործի նկատմամբ սպորություն իրականացնող դատախազը դիմելը փաստաբանների պարագայում, որպեսզի այդ հարցը քննարկման առարկա դառնա, թե ոչ։ Պատվաշան դատարան, դուք տեղյակ եք, որ այս քրեական գործը անջատվել է հիմնական քրեական գործից, որը նախաքննության շարունակվում է, և նշված քրեական գործի նախաքննության շահերի ձևերով ես որոշակի տեղեկություններ ձեռք կմնան բացակելուց, բայց պետք է նշեմ, որ ինչպես Տիկին Արոսյան Ալեքսանյանի, այնպես էլ պարոն Էրիկ Ալեքսանյանի այլ ենթադրյալ գործողությունների մասով քննությունը շարունակվում է, և դրանց ամփոփումից հետո վարկի իրականացնող մարմինը, ինչպես նաև ստորգի իրականացնող դատախազը դիտարկում են նաև փաստաբանների պարագայում դիմելու նպատակահարմարության հարցը։ Այս փուլում պաշտոնապես փաստաբանների պալատին նախաքննական մարմինը կամ գլխավոր դատախազը դերևս չի լինի։ Այս դեպքում մի հարց։ Այս գործը վարկել է դատարանը։ Ինչ երկում են նա ոչ մեկին հայտնի չէ։ Ըստ ձեզ փաստաբանների պալատին դիմելու հարցը այս գործի ելքով է պայմանավորված, թե ոչ։ Եթե ադերի, ասենք փաստաբանական, օրինակ, էթիկայի նորմերի խախտումներ կարող են տեղ ունեցած լինել, Էրիկ Ալեքսանյանը այս պայմանությամբ զբաղվել փաստաբանական գործունեության, և օրինակ Հարսյակ Ալեքսանյանի ազգությունը կասեցված են։ Կասեցված են օրենքի ուժով, որովհետև եթե Մեղադրյան ներգրավված Մեղադրյանի կարգավիճակում ծոտատավորը դատավոր կա, դատական օրենսգրքով համապատասխան կարգավորումներ են առկա։ Հիմա փաստաբանության մասին օրենքով այլ կարգավորումներ են առկա, բայց այս գործի ելքը ըստ ձեզ, այս գործի ելքը կանխորոշելու դատախազությունը նման միջնորդության կրտինի փաստաբանների պալատին, թե պատվաշան դատարան ոչ, ծերացումներով պատասխանեմ, կարծում եմ նախորդ հարցադրման, ձեր նախորդ հարցադրման այն կողմից հնչեցված պատասխանից դա նույնպես կարող եմ մխեցվել։ Նա հիմնական քրեական գործով նախաքննության արդյունքը ամփոփելիս բարոյի իրականացնող մարմինը այդ գլխավոր դատախազությունը դիտարկում է փաստաբանների պալատին դիմելու նպատակահարմարության հարցը, և դա բացառապես կապի մեջ, բացարձակ կապի մեջ չի դիտարկում սույն քրեական գործի դատարկության արդյունքների հետ։ Այդ, երբ որ դատարանը կալանքի ժամկետը երկարաձգելու միջնորդություն է քննության արել, և քննիչի միջնորդությունը հրաշել է,
Kapanma çözü, aylet rakam kapanma çözü hafsi kınarkın, kovulu, vardı yakalasın, marmeli. Ben koru, dektemberi tasla vetsine, yatanı görüşme kağıtsı. Dektemberi tasla vetsi seto, vardı yakalasın, marmeli kovulmuş. Aylet rakam kapanma çözüne renklerle, yer kilat, amasız, dasakaylı arke, yer gram. Yakın gördüğü datanın evartı 2023 vakanı numarayı belirtti. Meralakın izrakasını hastalıklarına Milyatakan Bağışı'nın katılma pistolucunu yakınlaşma datahazı ve de halı datahazı telakanı kovmuş. Yelay konuşma halı datahazı telakanı Բայց այս պահագայում ստորտենց պաշտում եմ ուղ շեշտը թերի պաշտում եմ թերի ավաստում ինդատական առիցնը կատման սողոցի իրականասին։ Ինչ է արձանավել, որ մեղավիանները Արսեն Կալեքսյանյանի նկատմամբ ընտրված խափան միջոց կալանքը, Էրիկ Ալեքսյանյանի նկատմամբ ընտրված խափան միջոց գրավը և բացակայելու արգելքը, Թամարա Պետրոսյանի նկատմամբ ընտրված խափան միջոց բացակայելու արգելքը հիմնավոր է, դրանք փոփոխելու ինչպես նաև մեղադրյալների նկատմամբ հանձնված քրեական հետապնդում է դարձնելու ինչեր չկա։ Այլ դեպքում հունվարի 3-ից հետո, հունվարի 3-ին էս որ կհասնել, այսօր հունվարի 10-ին է, 16 օրվա ընթացքում ըստ ձեզ ինչ փոխվել, այլ վարնիակացնող մարմինը դատարանն է, դատավարական փոփոխություն, այսպես ասած նախաքննությունն ավարտվել և արգել է դատարան, դատարանը հետևությունները գնահատականները կտա հարցակապացը։ Այս որ դուք միջնորդություն եք ներկայացնում, այլ ձեզ 16 օրվա ընթացքում ինչ է փոխվել և արդյոք այսօրվա ձեր հնչեցված գնահատականները համահունչ են մեղադրական եզրակացությունը հաստատած գլխավոր դատախազի պետական Արթուր Պողոսյանի գնահատականների հետ։ Շնորհակալություն, բանկուցե ես նաև մի ես հարց ինչ համար բարձրացա, որովհետև երբ որ ձեր մասնակցության հասնել քննարկում, պաշտպանության կողմի ներկայացուցիչներ նաև հարց են բարձրացնում, որ որպես մեղավորող նիստին մասնակցեն գլխավոր դատախազի տեղակալները, ովքեր ներգրավված են դատական քննության ընթացքում մեղադրանքի պաշտպանությանը և այս պահանջներում ներքնորոշումի արդյունքն է արկա։ Այս հարցերի կապված դատարան ցանկանում եմ ասել ձեր պաշտպանության։ Շնորհակալություն, պատվաժան դատարան, թերևս վերջի հարցից դամ, ներքնորոշումի տարբերությանը հետ կապված, մեղադրանքի հանրային մեղադրողը դատարանում ներկայացնում է մյուս հանրային մեղադրողների հետ փոխ համաձայնեցված ներքնորոշում, պատվաժան դատարան, մենք յուրաքանչյուր դատական նիստից առաջ քննարկումներ ենք ունենում և դատարանում ենթադրաբար քննարկվելիք հարցերի կապակցությամբ ունենք միասնական ներքնորոշում։ Սաղ ներքնորոշումների տարբերության մասին։ Պատվաժան դատարան, ես ձեզ նաև խոսքի սկզբնական մասում տեղեկացրեցի, որ վարդ իրականություն գլխավոր դատախազության ներքնորոշումը Էրիկ Ալեքսյանյանի խափանման միջոցի նկատմամբ անփոփոխ է եղել միջ դատական վարորդի ամբողջ ընթացքում, անփոփոխ է նաև ներկայումս, ինչի բառապատվություն են հանդիսանում ապի վերանայման ողոքներ ներկայացնելու փաստերը։ Պատվաժան դատարան մեղադրական եզրակացությունը հաստատելու մասին որոշում կայացնելու ժամանակահատվածում ևս քննարկումներ են եղել և նշված ժամանակահատվածում քննարկումները վերաբերել են ինչպես նախորդ, այնպես էլ գործող քերադատավարական իրավակարգավորումների քննարկմանը, եթե նախորդ քերադատավարական իրավակարգավորումներով նախնական դատարանի փուլը նախատեսված չէ և վարորդ հսկող դատախազը հենց այդ փուլում էլ միջնորդություն ներկայացնում այդ թվում նաև գերավոր տեսքով, հետևաբար մեղադրական եզրակացությունը հաստատելու դեպքում կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն ներկայացնելու հարցը քննարկման առարկա չէր կարող հանդիսանալ, իսկ վարորդ իրականացնող մարմնի կողմից կիրառված խափանման միջոցը գրավը մասնավորապես կայացվել էր հսկող դատախազի որոշմամբ, հետևաբար մեղադրական եզրակացությունը հաստատելու մասին որոշման մեջ այլ ներքնորոշում հայտնվել կհարկածվեց իսկ կողմից օրեր առաջ հայտնած ներքնորոշման, քանի որ ասեմ գրավը որպես խափանման միջոց կիրառվել է հսկող դատախազի համաձայնությամբ, այսինքն նաև հսկող դատախազի հաստատմամբ և քննարկման արդյունքում որոշում է կայացվել նաև հաշվի առնելով հատուկ վերանայման ողոքներ ներկայացված լինելու փաստը, որ տվյալ փուլում խափանման միջոցների իրավաչափության հարցի քննարկումը պետք է հետաձգեն առնվազն նախնական դատարանությունների ընթացքում քննարկումներ ունենալու ժամանակահատվածի առնվազն։
Այսքան։ Այս դեպքում եթե ասած որ եթե մեր հարաբերական զարգացում հաստատելիս այն բանն է վեր կամ այն ինչ որ դրված է քաղաքացի նույն իրավիճակի հետ որ ունենք 16 օր անց ժամանակը շատ չի ճիշտ այս պայմաններում արդյոք ձեր ասածները իրար հետ չեն հակադրվում կարծում եմ որ ոչ պատվաշան դատարան ես օրերի քանակը նախ կարևոր չեմ համարում, քանի որ անցել, քանի որ այդ օրերի ընթացքում տեղի ունեցել դատավարական իրադարձության փոփոխություն, տեղի ունեցել վարույթ իրականացման նավի փոփոխություն։ Եթե միջ դատական վարույթում ըստ դատավարսի կողմից որոշում կայացնելու հանգամանքը կարող է եւ կանխորոշող է վարույթ իրականացնող թե ինչի համար խախտումի տեսանկյունից, ապա դատարանում ըստ դատախազի հանրային մեղադրելու դիր որոշումը կանխորոշող չէ։ Եվ հենց այդ հանգամանքը նաև հաշվի առնելով առանց ներադրողի կողմից որոշում ենք այս դեպքում պահանջությունը փոփոխելու միջոցով անցնելու համար։ Արագելի ներադրող։ Ձեր բարձրանալումները հավուր առնում հասկանալի է։ Դատանը ևս նախորդող ուստերի ընթացքում արձանագրել է, որ դատանը ստում է կողմերին, սակայն որոշում կայացնում է իր ներքին հարցերում։ Եվ ոչ ձեր որոշման չի պայմանավորվում այդ հանգամանքը, բայց ամեն դեպքում, երբ որ մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ որ ես այսօր ասեմ մի բան, դրա դրամաբանորեն հակառակ բան ասել, վարդի մասնակիցները առաջարկում են դատարանի գործողությունների դեմ, նշելով, որ նույն հարցի հետ կապված նախորդ օրը այն դիրքորոշումներ դատանը այսօր ներկայ դիրքորոշում, եթե իհարկե այդ դիրքորոշման փոփոխման հիմքում չեն դրվելակիսի այստեղ հանգամանքներ, որոնք ավելի ծանր կշտիր կերպով հիմնավորել, թե ինչով է պայմանավորված դիրքորոշման փոփոխությունը։ Եթե այս հարցերը կապված պարզաբանում եք տալու, խնդրեմ, եթե պարզաբանում չունեք այլևս տալու, ավելի ուստ։ Պատվաշան դատարան կարծում եմ, որ վարույթ իրականացնող նավի փոփոխությունը հենց այն էական փոփոխությունն է, որը պայմանավորվում է նշված առերեւ ընդհատակության բարձրանալը, բայց ես նորից կրկնեմ, որ այդ հակասությունը կարող է առաջի հայացքից այդպիսին թվալ, իսկ իրական նման հակասություն չկա, եւ այդ հակասության բացակայությունը նաեւ հաստվում է նորից կրկնեմ հատուկ վերանայման վերակրի ճեպիչավի կողմից ներկայացնելու անհամապատասխան համակարգը։ Այդ հարցը, այսինքն եթե վճռապետ բողոքի ներկայացրել ընդհանրում է վերաքննի։ Նաև գրավը որպես ապահովիչ ընդդել հստակ դատախազը։ Դատախազը դատան, եթե բավական հաջողի հստակ դատախազը իր համաձայնության կայացած որոշման ոչ իրավաճակ լինելու անգամակը չի կարող արձանագրել։ Դատավոր այն բանը զուգահեռ, բայց նաև իր հարցի պատասխանը, եթե վճռապետ բողոքի տալու ընդհանրում է վերաքննի վերանայման արդյունքում ձեր գործը ներկայացնելով պատվաշան դատարան մենք երկու դատական ակտի հետ գործում ենք, առաջինը Էրիկ Ալեքսյանի նկատմամբ առաջին անգամ որպես ապահովիչ կանխատելու դատական ակտի դեմ հատուկ վերանայման վճռապետ կողմից կարգավորված, նաև ինքերով եւ որոշակի ձևակերպումներով պայմանավորված, իսկ ներկայացման որոշումը ողջացել է վերակնի դատարան հատուկ վերանայման կարգով։ Առաջին որոշումը ողջացել է առաջին որոշումը ողջացել է, ողջացել է, այո, որը վերաբերում է որոշումը։ Ինչպես առաջին որոշումը, առաջինը վերաբերյալ վերակնի դատարանն ընդունել է մեղադրանքի կողմի որոշակի հաստատումներ, սակայն ընդհանրապես մերժել է վերակնի ողոքը, ապա վերանայման ողոքը դրա դեմ ներկայացվել է ապա վերանայման ողոքը ճրավեն դատարանում, իսկ երկարաձգման միջնորդությունը մերժելու որոշման դեպ ներկայացվել է հատուկ վերանայման բողոք վերակնի դատարան, որի վերաբերյալ ներկայացված որոշումը արդյոք չէ։ Եթե այլ բան չունենք, ես կարող եմ